Բարև ձեզ, Եթերում դիսկուրսն է, այն իրականացվում է բացասարակության հիմնադրամներ Հայաստանի ֆինանսական աջակցությամբ։ Ապրիլի 24-ին հայաստանցիները եւ հայ ժողովուրդը նշում են Օսմանյան Թուրքիայում հայոց ցեղասպանության տարելիցը եւ այդ օրերին նաեւ հանրային ուշադրության կենտրոնում է հայտնվում հայ-թուրքական հարաբերությունը։ Հայ-թուրքական հարաբերությունը վերջին տարիներին հանրային ուշադրության կենտրոնում հայտնվում է մասնարարապես ֆուտբոլային դիվանագիտության համատեքստում, որը ասոցացվում է, նույնականացվում է առաջին հերթին բնականաբար հայ-թուրքական արցանագրությունների հետ։ Դրանք իհարկե սառեցված են առայժմ, բայց շարունակում են մնալ օրակարգում եւ կարող են ունենալ ցանկացած զարգացում եւ կարող են, այսպես ասած, ջերմացվել ցանկացած պահին։ Առաջին նախապայմանը հարաբերություններ սկսելու համար հենց այդ ցեղասպանված լինելու զգացումը կոտրելն է մեր մեջ, որ մենք պիտի մտածենք, որ մենք այլևս ցեղասպանված չենք, կոտրված ու, չգիտեմ, եղեռնի ենթարկված չենք, ու դրանից հետո նոր կարելի է ինչ-որ հարաբերությունների հասնել, որովհետև իրենք հենց օգտվում են դրանից, ու որ մեզ թույլ կարգավիճակի մեջ են դնում։ Թշնամական վերաբերմունքի բարձարում առաջին հերթին եւ որպեսզի զուտ ժամանակ չկորցնենք զուտ դրա վրա, պետք է ուղղակի փոխվի մտածելակերպը առաջին հերթին ժողովուրդների մտածելակերպը։ Եթե նայենք իրականությանը, ապա մոտակա 20 տարում այս հարաբերությունները նույն մակարդակի վրա կմնան եւ դրական փոփոխություն դժվար թե լինի։ Ես կարծում եմ, որ ներկա փուլում հեռանկարներ չկան հայ-թուրքական հարաբերությունների հաստատմանը, քանի դեռ ինքը ցեղասպանությունը որպես երևույթ, պատմական երևույթ իրավական տեսանկյունից ուսումնասիրված չէ։ Կարծում եմ, որ առհասարակ ցեղասպանության խնդիրը չի կարող ազդել հայ-թուրքական սահմանների բացման կամ չբացման վերաբերյալ, եւ առհասարակ ես կարծում եմ, որ մենք բաց սահմաներ ունենալու գործում այնքան էլ հարուստ փորձ ունենք եւ միանշանակ չենք կարող ասել, թե այն ինչ հետևանքներ կունենա, սակայն եթե մենք մի փոքր պատկերացնենք, ապա կարող ենք եսրակացնել, որ սահմանների բացումը կարող է թողնել իր հետևից եւ ինչպես լավ հետևանքներ ունենա դրական կողմեր, այնպես էլ բացասական կողմեր։ Այս թեմայի մասին խոսելու համար մենք հրավիրել ենք թուրքագետներ Ռուբեն Մելքոնյանին եւ Արտակ Շաքարյանին։ Շնորհակալություն մեր հրավերն ընդունելու համար եւ կփորձենք պարզել, թե ինչպիսի հեռանկար է սպասում հայ-թուրքական հարաբերությանը։ Պարոն Մելքոնյան, արդեն 3 տարի է հայ-թուրքական արցանագրությունները ստորագրված են, օրակարգում են, բայց նաեւ հասցրել են այդ ընթացքում բավական ամուր, այսպես սառել։ Սառեցման այս process-ում ժամանակ ավելի շատ Հայաստանի օկտին է աշխատել, թե Թուրքիայի, այսինքն ով է շահել այս տարիներին արցանագրությունների լինելուց։ Եթե հարցը այդպես կտրուկ է դրված, ես կարծում եմ, որ առավելապես ուժել է Թուրքիան այս սառեցումից, քանի որ Հայաստանը իր անկախությունից կարճ ժամանակ հետո արդեն ունեցել է փակ սահմաններ Թուրքիայի հետ, եւ ըստ էության արդեն մենք սովորել ենք այս փակ ռեժիմով աշխատանքին, եւ Թուրքիայի համար ինչու է բացասական, իմ կարծիքով, որ ամբողջ աշխարհի առջև, ինչպես նաև միջնորդ պետությունների, արտգործ նախարարների, ուրեմն ներկայությամբ ստորագրվեցին այդ արցանագրությունները, եւ ըստ էության ամբողջ աշխարհը տեսավ, եւ նաեւ ինչ որտեղ նաեւ մեր դիվանագիտության, այսպես քարոշչական աջակցությունը կարելի համարել այն, որ Թուրքիան դարձավ ամբողջ աշխարհի համար որպես ոչ պատասխանատու գործընկեր, այսինքն նա ստանձնեց պարտավորություններ, ստորագրեց արցանագրություններ եւ այնուհետեւ դրանք շատ հեշտությամբ ոտնահարեց։ Ընդ որում այդ ոտնահարման գործընթացը սկսվեց արցանագրությունների ստորագրումից անմիջապես հետո։ Եվ եթե նայում ենք այս զարգացումներին ի վերջի 3 տարվա, նաեւ միջազգային դիվանագիտական զարգացումներին, ինչպես նաև միջազգային տարբեր հարթակներում բանավեճերի քննարկումներին, ապա տեսնում ենք, որ համենայն դեպս Թուրքիան շահեկան դիրքերում չէ եւ քննադատության ամենամեծ ալիքը հենց ուղղվում է Թուրքիային։ Հայաստանը այդ ասպարեզում կարծում եմ, որ քննադատության չի արժանանում, բայց խոսել, որ Հայաստանը միայն շահեց այս գործընթացից, կարծում եմ դա էլ այդքան ճիշտ չէ, եւ մենք պետք է դիտարկենք, որ
այս գործընթացը առաջին հերթին լուրջ հարված հասցրեց կամ փորձ արվեց հարված հասցնել Հայաստան-Սփյուռք հարաբերություններին եւ անշուշտ գործընթացից հետո սրվեցին այդ հարաբերությունները Հայաստան-Սփյուռք, հետագայում դրանք մեղմվեցին Հայաստանի նախագահի պարզաբանումներից հետո, սակայն այնուամենայնիվ ինչ որ անջրպետներ, որոնք հասարակության մեջ խուլ, այսպես լուրը կային հայ հասարակության մեջ, թե Հայաստան, թե Սփյուռքում, դրանք ինչ որտեղ ավելի խորացան, եւ այս սառեցման ներկայիս փուլում կարծում եմ, որ այդ անջրպետներն էլ են սառել, այսինքն այն ակտիվ դիսկուրս, այն ակտիվ բանավեճերը, որ կային հայկական հասարակության մեջ, այս պահին դրանք սառել են։ Եթե գնահատենք, ապա կարող ենք ասել, որ միջազգային դիվանագիտական ասպարեզում Թուրքիան այս գործընթացից, այս սառեցումից դուրս եկավ հաստատ ոչ շահողի վիճակում։ Բայց չէ՞ որ գլխավոր խնդիրը, այսինքն հարաբերության կարգավորումը, դա Հայաստանին էր առաջին հերթին անհրաժեշտ, եւ փաստացի այդ խնդիրը չի լուծվում, փոխարենը Թուրքիան, այսպես ասենք, ժամանակ շահած ինչ որ տարբերակում պահում է իրավիճակը։ Ես չեմ կարծում, որ միայն Հայաստանն էր պետք, քանի որ Թուրքիան հավակնություններ ունի դառնալու եվրոպական ընտանիքի անդամ եւ չի կարող պետություն դառնալ Եվրոմիության անդամ, ունենալով փակ սահմաններ իր անմիջական հարևանի հետ եւ շրջափակելով այդ անմիջական հարևանին։ Ճիշտ է, հայ, ուրեմն թիվ 1 խնդիրը հայ-թուրքական հարաբերությունների կարգավորումներ, սահմանների բացումներ, դիվանագիտական հարաբերությունների հաստատումներ, որին այս պահին մենք չհասանք, բայց կարծում եմ դիվանագիտությունը փոքր երկար գործընթաց է, ունի իր վայրեջքներն ու վերելքները, եւ չեմ կարծում, որ այս հարցնագրությունները, թեկուզ իրենց սառեցված վիճակում, վնասեցին հայկական դիվանագիտությանը կամ Հայաստանի միջազգային վարկանիշին։ Ես կարծում եմ, որ ճիշտ հակառակը, Հայաստանը դարձավ ավելի ակտիվ խաղացող, ավելի ընդգրկվեց միջազգային լուրջ մասշտաբի, ուրեմն, դիսկուրսներում, քննարկումներում, եւ ըստ էության կարողացավ հանդես գալ որպես մի պետություն, որը պատրաստ է իր ստանձնած պարտավորությունները կատարել։ Ճիշտ է, վերջնական նպատակին դեռ չենք հասել, բայց կարծում եմ արձանագրությունները այդ ասպարեզում որոշակի դրական, ուրեմն, իմիջ ապահովեցին Հայաստանը։ Պարոն Շաքարյան, Թուրքիայում թուրքական վերնախավում, թուրքական քաղաքական վերնախավում կա գիտակցում, որ իսկապես այս արձանագրությունները, այսինքն ոչ միայն արձանագրությունները, այլ հարաբերության կարգավորումը ոչ այնքան կամ ոչ միայն Հայաստանին է անհրաժեշտ, այլ նաև Թուրքիային։ Կա այդ գիտակցումը, թե այսպես վերանբարձ։ Ընդհանուր առմամբ կամարտություն, եթե աստղերը փայլում են, ապա դա ինչ-որ մեկին պետք է։ Ըստ էության հայ-թուրքական արձանագրությունները պետք էր ոչ միայն Հայաստանին, պետք էր ոչ միայն Թուրքիային, այլ նաև առաջին հերթին Միացյալ Նահանգներին, Ռուսաստանին։ Ուստի հենց մեծ խաղացողներին արձանագրությունների պիտանելությունը թույլ տվեց, որ հայ-թուրքական զարգացումները առաջընթաց ապրեն, ինչ-ինչ ասճանի։ Սակայն նաև պետք է այստեղ հստակորեն շեշտել, որ ըստ էության հայ-թուրքական արձանագրությունները ոչ մեկին էլ այդքան ասճանի կարևոր չէին ու պետք չէին, որտեղ եթե Հայաստանին շատ պետք լինեին, Հայաստանը կգնար զիջումներ, եթե Թուրքիային պետք լինեին, Թուրքիան կգնար զիջումներ, ուստի պահը չէր հասունացե լիարժեք կերպով հարաբերությունների, դա ավելի շատ ընդհանուր խաղի արդյունք էր։ Ես կցանկանայի անդրադառնալ արձանագրությունների ջերմացնելու խնդրին։ Ես կարծում եմ, որ անկախ նրանից այսօր ընթանում են հայ-թուրքական գաղտնի հարաբերություններ, գաղտնի բանակցություններ, թե ոչ, սակայն միանշանակ, եթե պահը գա 2014-ին հայ-թուրքական հարաբերությունների վերակենդանացման, ապա արձանագրությունները չեն ջերմացվելու, կլինեն նոր արձանագրություններ, որովհետև փոխվել է իրավիճակը, փոխվել են պայմանները, փոխվել է ժամանակը, եւ նոր արձանագրությունները պետք մատուցել հասարակություններին քննարկմանը։ Սակայն ես նաեւ կուզենայի այստեղ շեշտել, որ ըստ էության Թուրքիան մեզ մեծ նվեր արեց, որտեվ արձանագրության ընդդիմադիրները ինչ էին ասում, ասում են Հայաստանը պատրաստ չէ, Հայաստանի օրենքները, Հայաստանի օրենսգիրքը, հայ հասարակությունը պատրաստ չէ Թուրքիայի հետ սահմանները բացելուն, թուրքական տնտեսական էքսպանսիայի, թուրքական ժողովրդագրական էքսպանսիայի առումով Հայաստանը պատրաստ չունի։ Մենք փաստորեն ստացվեց, որ Թուրքիայի պատճառով սառացվեցին արձանագրությունները, եւ արդեն 2 տարի է արձանագրությունները սառացված վիճակում են, եւ դեռ մոտավորապես տարի ու կես, 2 էլ կամ ինչեւ նոր հարաբերությունների հնարավոր մեկնարկը։ Ինչ են կարել մենք։ Այսինքն դա պայմանավորում է 100-ամյակով ցեղասպանությունը։ Այո, ես պայմանավորում եմ ընդրությունների բացակայությամբ եւ 100-ամյակով։ Նախ 100-ամյակ ընթացքում թե Միացյալ Նահանգներին, թե
Թուրքիային շատ անհրաժեշտ է դինելու Հայաստանի Հանրապետության հետ խելամիտ հարաբերությունը, ինչպես նաև, քանի որ Հայաստանում նախագահական ու խորհրդարան կանդրություններից հետո կստեղծվի հնարավորության պատուհան, շատ հնարավոր է այդ ընթացքում Հայաստանի ղեկավարությունը առանց ցավալի հետևանքների փորձի գնալ հարաբերության վերակենդանացման։ Բայց ցավոք սրտի մենք չենք պատրաստվում, մենք միշտ գալիս է պահը, մենք ասում ենք մենք այս պահին պատրաստ չենք, ստացվեց, որ Թուրքիայի պատճառով հետաձգվեց սահմանի բացումը, բայց ինչ ենք արել մենք այս երկու տարվա ընթացքում։ Մենք ասում ենք, որ Հայաստանի Հանրապետության մաքսային օրենսգիրքը պատրաստ չէ սահմանների բացմանը։ Արդյոք վերջի երկու տարվա մեջ մենք որևէ օրենսդրական փոփոխություն արեցինք այդ ուղղությամբ։ Մենք ասում ենք, Հայաստանի Հանրապետության միգրացիոն օրենսգիրքը պատրաստ չէ ժողովրդական հնարավոր ներհոսքը կանխելու համար։ Արդյոք մենք պատրաստեցինք այս երկու տարվա ոչ, ցավոք սրտի մենք ասացինք, որ պատրաստ չենք, մեզ տրվեց ժամանակ, բայց մենք չենք աշխատում մեր սխալները ուղղելու վրա։ Եվ առավել քան համոզված եմ, եթե 2014-ին, 2013-ի վերջին կրկին խոսք գնա արձանագրությունների, կրկին խոսք գնա սահմանը բացելու մասին, մենք կրկին ասելու ենք, «Ա, մենք պատրաստ չենք սահմանը բացելու»։ Բայց ինչ ենք արել մենք հիմա, ո՞նց ենք մենք այսօր պատրաստ, որտեղ վաղ թե ուր սահմանը բացվելու է։ 5 տարի լինի, 10 տարի լինի, 20 տարի հետո լինի սահմանը բացվելու այս գլոբալ ժամանակաշրջանում, հնարավոր չէ, անիմաստ են փակ սահմանները, բայց մենք կրկին համոզված ենք, եւս 20 տարի հետո մեկ ասելու ենք պատրաստ ենք սահմանը բացելու։ Մենք պետք է աշխատենք այսօր նախապատրաստելով վաղը չէ միսօրվա։ Սահմանը բացվելու է, որովհետեւ այդպես են ուզում աշխարհի ուժեղները, թե բացվելու է, որովհետեւ Թուրքիան առաջին հերթին Թուրքիան պիտի գա դրա բացման անհրաժեշտության գիտակցմանը։ Ես կարծում եմ, որ պետք է համատեղել այդ ձեր նշած տեսակետները, երևի թե աշխարհի մեծերին մի օր ավելի շատ պետք կլինի հայ-թուրքական բաց սահմանը, և ի վերջո տարածաշրջանը մեր այնպիսին է, որ անընդհատ տեղի են ունենում ակտիվ գործընթացներ, և օրինակ 2008-ին ոչ ոք չէր կանխատեսում, որ կարող է լինել ռուս-վրացական բախում և դրանից հետո հայ-թուրքական ակտիվացում։ Այսինքն ռուս-վրացական բախումից ըստ էության ակտիվացավ հայ-թուրքական հարաբերությունները, սկիզբ դրվեց ֆուտբոլային դիվանագիտություն, այնպես որ տարածաշրջանը հարուստ է զարգացումներով և կարող է ամեն պահի անկանխատեսելի զարգացումներ, և բացի այդ 21-րդ դարում ես չեմ կարծում, որ հնարավոր է երկար ժամանակ փակ պահել սահմանները։ Եվ նաև դիտարկենք, որ Թուրքիան ինքը պրոբլեմատիկ երկիր է, չնայած հռչակել է զրո խնդիր հարևանների հետ, բայց նա խնդիր ունի և Հունաստանի հետ, և տեսանք, որ չնայած մի քանի տարի առաջ թուրք-սիրիական հարաբերությունները բավական ջերմ էին, դրանք մի վայրկյան ուղղակի դարձան թշնամական հարաբերությունների, և իր գրեթե բոլոր մյուս հարևանների հետ էլ խնդիրներ ունի, բայց նույնների հետ սահմանները բաց է, Հունաստանի հետ մի շարք խնդիրներ կան, բայց Հունաստանի հետ սահմանը բաց է, նույնը և Սիրիայի կամ Բուլղարիայի հետ կարող ենք ասել, այնպես որ կարծում եմ կգա մի պա, երբ որ թուրքական քաղաքական վերնախավը կգա այն հասունության, քաղաքական հասունության, որ չպետք է հայ-թուրքական հարաբերությունները կապել մեկ այլ պետության, Ադրբեջանի և Լեռնային Ղարաբաղի Հանրապետության կոնֆլիկտի հետ, և ի վերջո ավելի կոնկրետ և քաղաքական կամ կդրսևորի սահմանների բացման ուղղությամբ։ Ընդհանրապես այս պրոցեսում Հայաստանը և Թուրքիան ունեն անհրաժեշտություն ավելի ինքնուրույնություն ձեռք բերելու, այսինքն չկա տպավորություն, որ Հայաստանը և Թուրքիան ավելի շատ խաղում են մի այլ ավելի, չգիտեմ, գլոբալ խաղ, այլ կենտրոններից թելադրվող խաղ, քան ասենք փորձում են սեփական հարաբերությունը կարգավորել կամ ձևավորել, հաջող կամ անհաջող։ Գիտեք ինչ, համաշխարհային քաղաքական գործընթացներում որևէ պետություն չի կարող լիովին անկախ լինել, և այսպես թե այնպես իր քաղաքականությունը փորձելու է ինչ-որ ձևով հարմարեցնել կամ փորձելու է այդ հալատը, ուրեմն, ճնշումներից խուսափել, տարբեր ձեր նշած կենտրոններից եկած, բայց այնուամենայնիվ, եթե մենք համեմատում ենք Հայաստանի և Թուրքիայի քաղաքականությունը կոնկրետ հայ-թուրքական հարաբերությունների համատեքստում, ապա տեսնում ենք, որ Հայաստանը ըստ էության ավելի անկախ է, քանի որ այնինչ հռչակվել է 91 թվականին Հայաստանի կողմից սահմանների բացում, դիվանագիտական հարաբերությունների հաստատում առանց նախապայմանների, ըստ էության շարունակվել է մնացած տարիներին, փոխվել են նախագահներ, փոխվել են հիշխող կուսակցություններ, սակայն այդ քաղաքականությունը ըստ էության գրեթե անփոփոխ մնացել է, այսինքն Հայաստանը պատրաստ է առանց նախապայմանների Թուրքիայի հետ հարաբերությունների, և չի պայմանավորում իր այդ խնդիրը անգամ ցեղասպանության արձով, այսինքն Հայաստանը լինելով ցեղասպանության ժառանգների երկիր ըստ էության չի պայմանավորում իր
դիվանագիտական հարաբերությունների հաստատումը Թուրքիայի հետ այդ համազգային ողբերգությամբ։ Իսկ եթե ցեղասպանության ճանաչումը, միջազգային ճանաչումը պետական քաղաքականության օրակարգի խնդիր է, դա արդյոք անուղակի նախապայման չի դիտվում Հայաստանի կողմից։ Թուրքիայի կողմից դա դիտվում է որպես ոչ թե անուղակի, այլ ուղակի նախապայման է դիտվում, սակայն ես կարծում դրանք տարբեր գործընթացներ են ըստ էության, այսինքն եթե Գերմանիան Իսրայելի հետ հարաբերություն ունի դիվանագիտական, դա չի նշանակում, որ Իսրայելը պետք է հրաժարվի Հոլոկոստի փաստի, ոչ թե միջազգային ճանաչումից, այլ ասենք այդ փաստից շարունակ փոխհատուցում ստանալուց կամ այդ փաստը շարունակ տարածելուց, այսինքն սրանք տարբեր գործընթացներ են, կա պատմական խնդիր, եղել է հանցագործություն և կա երկու պետություններ, որոնք ըստ էության պետք է իրար հետ հարաբերություններ հաստատեն։ Հիմա Անգլիա և Ֆրանսիայի միջև բազմաթիվ խնդիրներ կան պատմական, բայց այդ երկու պետությունները ունեն դիվանագիտական հարաբերություններ և բաց սահմաններ։ Եվ նաև վերադառնալով այդ համեմատությանը, պետք է նշեմ, որ Թուրքիան իր քաղաքականությամբ ցույց է տալիս, որ ավելի շատ է կախված տարբեր այլ երրորդ հանգամանքներից, երրորդ պետություններից, երրորդ ուժերից։ Տարբեր թե հենց Ադրբեջան։ Նա մեկ, ուրեմն ես կարծում եմ, մի քանի առաջնահերթություններ ունի, այսպես ասած, իր նախապայմանները, որոնք նա շարունակ հետ առաջանում։ Մեկ, հարաբերությունները պայմանավորում է Լեռնային Ղարաբաղի, ուրեմն, հակամարտությամբ, այնուհետև Կարսի պայմանագրի ճանաչմամբ, այնուհետև ցեղասպանության միջազգային ճանաչման կասեցմամբ։ Անընդհատ այդ նախապայմանները կարող են ավելացվել, թարմացվել, անտրամաբանական նոր նախապայմանների հայտնել։ Օրինակ, վերջերս Թուրք վերլուծաբան և պատգամավոր Սինան Օղանը նոր մի նախապայման է առաջարկում, որ մինչև Հայաստանը չփակի Մեծամորի ատոմակայանը, Թուրքիան չի բացի իր սահմանները։ Այսինքն, եթե այսպես այս տրամաբանությամբ առաջնորդենք, անընդհատ ինչ-որ նոր բաներ կարող են ի հայտ գալ։ Եվ կարծում եմ, որ Թուրքիան է ավելի շատ կախված, կաղապարված, կաշկանդված իր քաղաքականության մեջ և անելիք ունի հենց թուրքական վերնախավը։ Ես կարծում եմ, որ ավելի շատ այն խնդիրն է, որ Հայաստանի Հանրապետությունը կարևոր չէ Թուրքիայի համար, թե բիզնես տեսանկյունից 3 միլիոնանոց շուկան շատ փոքր է թուրքական բիզնեսին հետաքրքրելու համար, և եթե այն համեմատում ենք Ադրբեջանի տված տնտեսական եկամուտների առումով անհամատելի են, թե քաղաքական առումով ի վերջո Թուրքիայի եվրոպական գործընթացը կասեցված է և Հայաստանի հետ լավ հարաբերությունները այդքան են էական չեն Թուրքիայի համար, թե մերձավոր արևելքի տեսանկյունից Միացյալ Նահանգներին այսօր Թուրքիան շատ ավելի պիտանի է, ուստի ճնշումները Թուրքիայի վրա ավելի շատ չեն գնում, ուստի Թուրքիան չունի պատճառ, թե ինչու հարաբերությունները կարգավորի Հայաստանի հետ։ Օրինակ, այդ պատճառով արդյոք որ տարածաշրջանային ազդեցության հավակնություններն իրացնելու համար թեկուս տնտեսական առումով կարող է էքսպանսիայի ենթարկել Հայաստանը և մեծացնել ազդեցությունը թե Հայաստանի, թե ընդհանրապես Կովկասի վրա։ Այս առումով Թուրքիան այսօր ավելի շատ կենտրոնացված է մերձավոր արևելքի վրա՝ Սիրիա, Սաուդյան Արաբիա, Եգիպտոս, Լիբիա այդ ուղություններով, և Հայաստանը Կովկասը առաջնային ներում չէ։ Իսկ եթե այդ առումով ենք մտածում, ապա Թուրքիան այդքան էլ պրագմատիկ չի գործում հայ-թուրքական հարաբերություններում, ավելի շատ էմոցիոնալ է գործում։ Մի օրինակ, եթե պատկերացրեք 1993-ին Թուրքիան գործեր պրագմատիկ, ոչ էմոցիոնալ և չփակեր Հայաստանի հետ սահմանը, ապա վերջին 20 տարիների ընթացքում թուրքական բիզնեսը արդեն 93-ի թե տնտեսապես, թե քաղաքապես ավելի թույլ Հայաստանին, շատ ավելի հեշտ կլինել գրավեր։ Պատկերացրեք 93-ից 99-ին, եթե կառուցվեին թուրքական գործարաններ, Հայաստանի Հանրապետության աշխատանք փնտրողների մեծ մասը աշխատեր թուրքական գործարաններում, բացվեին թուրքական թերթեր, ֆինանսավորվեին թուրքական փողով հայկական կուսակցություններ, ապա այսօր, եթե 93-ին բաց լիներ սահման, այսօր Հայաստանը շատ ավելի կախում կունենար Թուրքիայից, քան է։ Ուստի Թուրքիան մեծ օգնություն մատուցեց 93-ին փակելով Հայաստանի հետ սահմանը, կրկին անգամ մեզ մեծ նվեր արեց, պարգևելով մեզ անկախություն։ Վերադառնալով արձանագրություններին, պարոն Շաքարյան, դուք նշեցիք 2014-ի պարագան, երբ կարող են նոր պրոցեսներ տեղի ունենալ 100-ամյակին ընդառաջ, իսկ հնարավոր է արդյոք, որ Թուրքիան արձանագրությունները սառեցված պահելով, դրանք պարզապես ռեսուրս է դիտարկում 100-երորդ տարելիցին ընդառաջ որոշակի քայլեր անելու և համաշխարային հնարավոր այդ ռեզոնանսը մեղմելու համար, այսինքն արձանագրությունները հիմա սառած կմնան և դրան ընդառաջ հանկարծ Թուրքիան ինչ-որ քայլեր կփորձի անել
հիմնականում իհարկե քարոշչական էֆեկտ ստանալու։ Ես կարծում եմ, որ հանկարծ չէ հաստատանելու է եւ 13-ի վերջից 14-ից թե փորձելու է վերակենդանացնել։ Այս արձանագրությունները համայն աշխարհին ասելով, այ մենք ուզում ենք վերակենդանացնենք Հայաստանն է ընդդիմանում, թե փորձելու են ավելի ակտիվացնեն հայ-թուրքական հասարակական կազմակերպությունների միջև փոխայցելությունները ցույց տալով, որ որևէ խնդիր չկա հայ-թուրքական հարաբերությունում, թե փորձելու հայկական մշակութային կոթողները Թուրքիայում կրկին անգամ նոր կոթողներ վերաբացել եւ ամբողջ աշխարհով մեկ գովազդել, որ մենք խնդիր ունենք հայ մշակույթի հանդեպ, հայ ժողովրդի հանդեպ։ Ես կարծում եմ, որ Թուրքիան հաստատ շատ ավելի ակտիվություն է անելու եւ մենք պետք է այսօրվանից պատրաստվենք, ոչ թե փորձենք արձագանքել 13-ին, 14-ին թուրքական այս կամ այն սցենարին, այլ փորձենք մենք ինքներս պարտադրել Անկարային աշխատել մեր սցենարով։ Իսկ օրինակ հայկական սցենար կարող է լինել արդյոք արձանագրությունների տակից Հայաստանի ստորագրությունը հետ վերցնելը, մանավանդ որ այսօր Հայաստանում կան քաղաքական ուժեր, որոնք հանդես են գալիս դրա օգտին եւ կարծես թե օրինակ Վարդան Օսկանյանի բարգավաճ Հայաստանին անդամակցելով այդ պահանջը կարող է նաեւ բարգավաճի համար դառնալ այսպես օրակարգային։ Ես կարծում եմ, որ մենք սա մի քայլ է, որը մենք դեռ չենք արել, բայց կարող ենք անել, ինչպես օրինակ Արցախի ճանաչումը։ Սակայն նման քայլերը պետք է անես միայն այն ժամանակ, երբ որ հստակ հաշվարկում ես, թե դրանից եկող քաղաքական կապիտալը որքան, այսինքն քո ներդրումն ու ստացած եկամուտը որքանն է հավասարակշիռ։ Այս պահին պարզապես ձևի համար իհեճուկս Անկարայի ստորագրությունը հետ վերցնել, ես չեմ կարծում, որ այստեղ որևէ քաղաքական ձևի համար չէ, նաև զրկելով Անկարային 100-երորդ տարելիցին ընթառաջ շահարկել արձանագրությունների հանգամանք։ Անկարան միշտ է կարող է եւս մեկ նամակ ուղարկելով Հայաստանի նախագահին սկսել շահարկում, ուստի Անկարայի ձեռքից շահարկումը վերցնել հնարավոր չի։ Ես կարծում եմ, որ այդ մեթոդը, այդ հավանականությունը բացառված չէ, մանավանդ եթե նկատենք, որ Հայաստանի նախագահը հայտարարել է, որ չի կարող գործընթացը անվերջ լինել եւ ամեն պահի մենք կարող ենք իդ վերցնել մեր ստորագրությունը։ Ես ճիշտ ասած չեմ իմանում, թե դիվանագիտորեն ինչքան է ճիշտ այդ ձևակերպումը ստորագրությունը հետ վերցնելու, քանի որ կա արձանագրություններ եւ դրանք ըստ էության Հայաստանի կողմից պաշտոնապես սառեցվել են, այսինքն կասեցվել են դրանց հետագա ընթացքը ազգային ժողովում։ Սա արդեն ես կարծում եմ լուրջ հարված է այդ արձանագրությունների կասեցման ուղղությամբ եւ իհարկե եթե միջազգային իրավիճակը, տարածաշրջանային իրավիճակը, ինչպես նաև Հայաստանի շահերից բխող այլ ուրեմն խնդիրներ լինեն, իհարկե չի բացառվում, որ Հայաստանը կարող է ուղղակի զուտ հայտարել, որ ինքը հրաժարվում է այս արձանագրություններից, քանի որ այսքան տարի նա հավատարիմ է մնացել, սակայն Թուրքիայի կողմից չի տեսել համապատասխան քայլեր, եւ ինչու՞ չէ մի հայտարարության, որ Հայաստանը պատրաստ է կրկին ուրեմն Թուրքիայի հետ հարաբերություններ հաստատել, քննարկել նոր արձանագրություններ, սակայն այս արձանագրությունները արդեն ըստ էության իրենց սպառել են։ Ես կարծում եմ, որ սա մեր կարևոր հակակայլերից մեկն է մանավանդ մոտեցող 100 ամյակի հետ կապված։ Եթե թուրքական քարոշչական հնարքները էլ ավելի ուժգին դառնան եւ պետք լինի նրանց լուրջ հակառակ տալ, չի բացառվում, որ հարմար պահին միջազգային այսպես հարմար անդորի դեպքում Հայաստանը լուրջ ուրեմն խանգարի այդ անդորը իր հայտարարությամբ։ Հայաստանում բավական մեծ քննադատության է արժանանում արձանագրությունների հատկապես այն դրույթը, որտեղ խոսում է պատմաբանների ենթահանձնաժողովի ստեղծման մասին։ Դուք այս դրույթի մեջ վտանգ չեք տեսնում։ Գիտեք ինչ, հարցը հետևյալն է։ Ուրեմն արձանագրությունը նախ շարադրված են այնպիսի լեզվով, որ երկակի ուրեմն մեկնաբանությունների տեղիք են տալիս։ Եվ նշեմ, որ այն կետերը, որոնք մտահոգություններ են առաջացնում Հայաստանում, քննադատություն են առաջացնում Հայաստանում, նույն կետերը նմանատիպ քննադատության ալիք են առաջացնում Թուրքիայում։ Այ կոնկրետ հենց այդ կետի հետ կապված ասեմ հետևյալը. ստեղծվում է պատմական հարցեր քննարկող ենթահանձնաժողով։ Իհարկե թուրքական կողմը նշում է, որ այդ ենթահանձնաժողովի միակ հարցը լինելու է հայոց ցեղասպանության փաստը։ Մեր կողմը նշում է, որ երբևէ ոչ մի հայ պատմաբան չի քննարկելու հայոց ցեղասպանության իրողության հարցը։ Հիմա այստեղ մենք հարցը հետևյալն է. արդյոք եթե լինի տեսականորեն, եթե արձանագրությունները վավերացվեն եւ եթե նմանատիպ մի հանձնաժողով լինի, ինչպես է ձևավորվելու օրակարգը։ Այսինքն մի կողմը առաջարկելու է հարցը ներառել, մյուս կողմն էլ դեմ է խոսելու, այսինքն դեմ է քվեարկելու եւ հարցը չի ներառվել։ Օրինակ քաշքշուկի ռեսուրսը ավելի Թուրքիայի օգտին չէ։ Այո, եւ մյուս հարցը այստեղ ասեմ, այդ նույն կետը
Թուրքիայում առաջացել է հետևյալ տեսակետը, որ եթե Թուրքիայի Հանրապետությունը տասնամյակներ շարունակ ժխտել է ցեղասպանության փաստը, ինչ են քննարկելու թուրք պատմաբանները այնտեղ, եւ սա որակվում է որպես դավաճանություն, քանի որ հայոց ցեղասպանության փաստը պաշտոնապես Թուրքիայի կողմից մերժված է, եւ եթե թուրք որևէ պատմաբան գնա ու սկսի քննարկել եղել է թե չի եղել, նա անմիջապես արժանանալու է հասարակության կողմից դավաճանի պիտակի։ Ինչ վերաբերում է մեր արձագանքներին, իհարկե հայոց ցեղասպանության փաստի կասկածի տակ առնելը կամ որևէ քննարկում սկսելը, որը ինչ որ ստվեր կգցի այդ փաստի վրա, ես կարծում եմ անթույլատրելի է, եւ իհարկե այս արձանագրությունները չեմ ասում, որ կատարյալ արձանագրություններ են, եւ կարող էին այնտեղ կետեր լինել, որոնք տեղ չգտնեին, օրինակ եթե միջպետական հարաբերություններ են հաստատվում, կարելի է եւ չնշել այդ կետը, եւ կարծում եմ, որ սա հայկական կողմի զիջումներից, ամենացայտուն զիջումներից մեկն է, որ երևի թե ճնշման ներքո, երևի թե չէ, պարզ է, որ ճնշման ներքո, նաև թուրքական ճնշման ներքո, Հայաստանը փորձել է ինչ-որ մի կերպ այդ կետը, կետի շուրջ զիջում անել, անպայման լինելով այն համոզման, որ երբևէ այդ փաստը չի դրվելու քննարկման, այսինքն հայոց ցեղասպանության փաստը չի դրվելու քննարկման, բայց որ այդ կետը լուրջ մտահոգություններ է առաջացրել եւ հասարակության մեջ լուրջ անջերպետներ է առաջացրել, դա փաստ է։ Ըստ էության, ինչպես սկսվեցին արձանագրությունները, նրանք չստեղծվեցին 2008-ին հայտարարություններից հետո։ 2005-ին, եթե հիշում եք, Թուրքիայի վարչապետ Էրդողանը նամակ հղեց Ռոբերտ Քոչարյանին, որտեղ առաջարկեց հենց ստեղծել նմանատիպ պատմական հանձնաժողով, Քոչարյանի պատասխանն էր, եկեք ոչ թե սահմանափակվենք միայն մեկ հատուկ պատմական հանձնաժողով, այլ ստեղծենք միջկառավարական պատվիրակություն, որտեղ կլինի իթիվս այլոց նաև այդ հանձնաժողովը։ Ինչը դրվեց արձանագրությունների հիմքում, ինչը 2005 թվականի ամռանից սկսվեցին, ինչի սկսվեցին գաղտնի բանակցությունները, որոնք պսակվեցին արդեն արձանագրություններով։ Բայց դա մեղմացնում է Հայաստանը։ Այդ մեղմացնելը հենց ժամանակից էական չի, բայց ամեն դեպքում համաձայն ենք պարոն Քոչարյանի առաջարկի հետ, թե չէ, դա Հայաստանի Հանրապետության առաջարկն էր, եւ արդեն դա մեր առաջարկն էր ներգրավել ավելի մեծ հանձնաժողովներ, որտեղ լինի նաեւ փոքր պատմական հանձնաժողով, որը, ինչպես նաեւ պարոն Մելքոնյանն ասաց, ձևափոխվեց որպես ընդհանուր պատմություն հարցերով քննարկելու։ Ի վերջո, համաձայն եմ, կատարյալ արձանագրություն հնարավոր չի, եթե մենք ստանում ենք մի փաստաթուղթ, ապա հստակորեն ոչ թե հայերը հաղթել են, թուրքերը պարտվել են, այլ փողզիջումների արդյունքում ստեղծվել է մի փաստաթուղթ, որտեղ բնականաբար մեկին ինչ որ մի կետը ձեռնտու չի, մյուսին մյուս կետը ձեռնտու չի, բայց ստեղ կա մի հատ շատ մեծ բայց, խնդիրն այն է, որ սկզբունքորեն հայ պատմաբանները թուրք պատմաբանների հետ հնարավոր չէ, որ քննարկեն ցեղասպանության հարցը, որտեղ թուրքերը ունեն 301 հոդվածը, որտեղ ցեղասպանության մասին որևէ արտահայտություն անող թուրք պատմաբան միանգամից գնում է դատելու։ Նրանք շարունակ պնդել, որ եղել է, մենք չէ, բայց սկզբունքորեն նրանք ոչ թե եղել են, նրանք սկզբունքորեն ոչ թե եղել, այլ չի եղել, մենք ավելացնելու ոչինչ չենք։ Հա, բայց սկզբունքորեն նրանք ի վիճակի չեն նույնիսկ ենթադրել, որ եղել է, այսինքն հայերը այստեղ ունեն շատ մեծ կարվան, որ քանի դեռ Թուրքիայում չի փոփոխվել 301 հոդվածը, մենք տեսականորեն համաձայն ենք պատմական հանձնաժողովի, սակայն կոնկրետ ցեղասպանության հարցը քննարկումն անհնարին է, որտեղ Թուրքիայում խոսքի ազատություն չկա։ Մի հարց էլ կխնդրեմ հնարավորինս արագ պատասխանել, համառոտ պատասխանել։ Թուրքիայում կան process-ներ, այսինքն նշмарվում են միտումներ, որոնք կարող են վկայել այն մասին, որ այդ երկրում Հայաստանի հետ հարաբերության վերանայման հարաբերության մոտեցումների վերանայում կարող է տեղի ունենալ լայն իմաստով, ազդեցիկ իմաստով։ Շատ լավ է ձեր վերջին ձևակերպումը, լայն եւ ազդեցիկ իմաստով հնարավոր չէ իմ կարծիքով, թուրքական հասարակության մեջ որոշակի զարգացումներ նկատվում են, մասնարարպես մտավորականների, լրագրողների, հասարակական գործիչների մի խումբ է ձևավորում, որը նաև երևի թե մի քիչ կավելանա, որոնք կարծում են, որ պետք է Թուրքիան վերանա իր քաղաքականությունը, ցեղասպանությունը ընդունի, ներողություն խնդրի հայերից, բացի սահմանները եւ այլն եւ այլն, բայց այդ խումբը նաև թուրքական քարոշչության արդյունքում ներկայացվում է որպես մի ահռելի զանգված, որ Թուրքիայում տեղի ունենում լուրջ փոփոխություններ, եւ ցավոք սրտի հայկական մեդիայում նույնպես դա այդ խայծը երբեմն կուլ են տալիս եւ ասում են, որ Թուրքիայում մեծ այսպես փոփոխություններ են լինում։ Ես ուղղակի ուզում եմ մեջ բերել հենց 2 օր առաջ
այդ հայտնի կազմակերպություններից մեկի նախագահի հայտարարությունը։ Մի կազմակերպություն կա, որ ոչ ազգայնամոլությանն ու ռասիզմին, որը հենց ապրիլի 24-ին միջոցառումներ է անցկացնում Ստամբուլում հայ ցեղասպանության զոհերի հիշատակին։ Այդ կազմակերպության նախագահը բառացիորեն հայտարարել է հետևյալը. «Մեզ նման մի խումբ ձախակողմյա հայացքներ ունեցող մարդկանցով հնարավոր չէ Թուրքիային փոխել հասարակական կարծիք»։ Թուրքիան, որը մեծամասնությամբ մուսուլմանական կրոնամետ զանգված ունի, երբ որ սկսվի այդ կրոնամետ զանգվածն էլ գիտակցել հայոց ցեղասպանության փաստը և սկսի առերեսվի այդ փաստը, նոր միայն հնարավոր կլինի ենթադրել, որ թուրքական հասարակության մեջ փոփոխություններ կլինեն։ Բայց այդ փոքրատիվ խմբերը, մի քանի հարյուր, մի քանի հազար, 75 միլիոնանոց Թուրքիայում, դրանք կաթիլ էլ չեն ծովում, և լավ հետարքիր զարգացում է որպես հասարակական զարգացում, բայց դա էապես փոխի Թուրքիա պետության դիրքորոշումը և բացառումը։ Ես կարծում եմ, որ այդ խմբերը շատ էական են կայծը վարպահելու համար, բայց թուրք հասարակությունը շատ պրագմատիկ, իր շահը ճանաչող հասարակությունն է, որ պայն Հայաստանի Հանրապետության հետ հարաբերություններ ստեղծելը, սահման բացելը, ցեղասպանություն ճանաչելը շահեկան լինի թուրք ժողովրդի համար, այդ ժամանակ Թուրքիան թե սահմանները կբացի, թե ցեղասպանությունը կճանաչի։ Այստեղ պետք է ֆիքսվել, որ մեղավոր են ոչ թե թուրքերը, այլ պատասխանատու ենք մենք։ Մենք պետք է կառուցենք ուժեղ Հայաստան, մենք պետք է ունենանք ուժեղ տնտեսություն, մենք պետք է ունենանք բարձր ժողովրդագրություն, և մենք պետք է ուժեղ լինենք արտաքին քաղաքականության ռումով, որպեսզի Թուրքիային ձեռնտու լինի, պետք լինի Հայաստանի հետ ունենալ լավ հարաբերություն։ Այդ ժամանակ այս խմբերը կաշխատեն, և Թուրքիան շատ արագ ընթացքում կճանաչի ցեղասպանությունը, կբացի սահմանները, բայց կրկին, սրա պատասխանատուն ոչ թե թուրքերն են, այլ մենք ենք։ Շնորհակալություն, շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար, բարեկամներ, մեր ժամանակը սպառվեց, կհանդիպենք։